Մարզային լրահոս նամփոփել է մոլորակ լրատվականը, ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում լարվածությունը շարունակվում է, ազերիները շարունակում են ինտենսիվ կրակ բացել ինչպես դիրքերի, այնպես էլ բնակավայրերի ուղությամբ։ Գիշերը սահմանին Վանաձորցի ժամկետային զինծառայողը զոհվել, մանրամասները ներկայացնում է Վաչամատինյանը։ Նախորդին օրվա ընթացքում Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով հակառակորդի կողմից ձեռնարկած ինտենսիվ հրետակոծությունները շարունակվել են նաև այս գիշեր։ Այս մասին տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Ադրբեջանական զինուժի տրամադրության տակ եղած գրեթե բոլոր հրետանային զինտեխնիկայից, այդ թվում ականանետերից, թնդանոթներից ու MM21 կրատկայանքներից Ղարաբաղի տարբեր դիրքերի եւ խաղաղ բնակավայրերի վրա արձակել է ավելի քան 550 արկ։ Առավել ինտենսիվ հրետակոծությունները արձանագրվել շփման գծի հյուսիսարևելյան ուղությամբ։ Հրետակոծությունը ենթարկվել Մարտակերտ, Ներքին Հորաթաղ եւ այլ խաղաղ բնակավայրեր։ Հակառակորդի կողմից ձեռնարկված ագրեսիվ գործողությունների հետևանքով մահացու վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 1996 թվականին ծնված Հայկ Մինասյանը։ Զոհված զինծառայողը Վանաձոր քաղաքից էր, սովորում էր Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայում։ Հայկը տան կրտսեր որդին էր, ունի 3 քույր։ Վաչեմատինյան, մոլորակ։ Տղեկ, ո՞նց է տրամադրությունը։ Շատ լավ։ Լավ է։ Շարունակում ենք թողարկումը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն արտագնախորհրդակցությունը անցկացրել Սպիտակում, մասնակցությամբ տարածաշրջանի համայնքապետերի, քննարկվել են օրակարգային մի շարք հարցեր։ Արթուր Նալբանդյանը շնորհավորել է ընտրված ու վերընտրված համայնքապետերին։ Սպիտակի տարածաշրջանի համայնքների ղեկավարների, նաև մարզպետանի պատասխանատու անձանց, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության փոքր և միջին ձեռնարկատիության զարգացման ազգային կենտրոնի Լոռու մարզային մասնաճյուղի տնօրեն Սևակապուճանյանի մասնակցությամբ մարզպետը Սպիտակում անցկացրեց արտագնահ խորհրդակցություն։ Խորհրդակցությունը սկսվեց շնորհավորանքներով, մարզպետը շնորհավորեց Սպիտակի տարածաշրջանի վերընտրված 3 համայնքների, Սպիտակի, Հունկանի և Սրամեջի ղեկավարներին մաղթելով աշխատանքային հաջողություններ։ Օրակարգային առաջին հարցն առնչվում էր սեփական եկամուտների հավաքագրմանը։ Սպիտակի տարածաշրջանում եկամուտների հավաքագրման տեմպերը զիջում են նախորդ տարվա ցուցանիշներին։ Նվազման միտումը նկատվում գրեթե բոլոր համայնքներում, ինչն ըստ մարզի ղեկավարի միանշանական ընդունելի է։ Ունենք համայնքներ, որ մի փոքր թերանում են իրենց պարտավորությունների մեջ, բնականաբար մենք չենք կարող չանդրադառնալ կոնկրետ այդ համայնքներին, և կոնկրետ արդեն տալիս ենք մենք հանձնարարականներ, որպեսզի իրենք իրենց բացթողումները շտկեն, այլապես մենք որոշակի քայլեր կկիրառենք, որպեսզի իրենք իրենց գործառույթների մեջ ավելի պատշաճ լինեն։ Կարնային գյուղատնտեսական աշխատանքների և պետական աջակցությամբ տրամադրված Պարտավնթի Բաշխման գործընթացին անդրադառնալով Մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը տեղեկացրեց, որ Պարտավնթի Բաշխումն ընթացքի մեջ է և այն տրվում է գումարներն արդեն իսկ հավաքագրած համայնքներին։ Փոքր և միջին ձեռնարկատիության զարգացման ազգային կենտրոնի Լոռու մարզային մասնաճյուղի տնօրեն Սևակ Ափուջանյանը ներկայացրեց ՓՄԾ ԶԱԿ-ի կողմից իրականացվող սկսնակ և գործող բիզնեսներին աջակցության հարկային օրենքների փոփոխություններին վերաբերող և բիզնես խորհրդատվական գյուղական բիզնեսների աջակցության նպատակով հսկիչ դրամարկղերի փոխհատուցման ուղված և մի շարք այլ ծրագրեր, առաջարկելով ակտիվորեն համագործակցել կառույցի հետ։ Ակտիվություն կա և տեղեկացվածությունը համայնքներում և ցանկացողների հոսքը, ես կարամ ասեմ, որ նախորդ տարվա տվյալներով Լոռու ՓՄՁ ԶԱԿ-ի արդյունքները, այսպես ասած, տեղեկատվության խորհրդատվության բնագավառում առաջիններից մեկն է հանդիսանում հանրապետությունում, և դրա մեջ մեզ լումա ունի մարզպետանի հետ համագործակցությունը։ Մարզպետն իր հերթին կոչ արեց հանգամանորեն ծանոթանալ կենտրոնի բոլոր ծրագրերին և օգտվել ընձեռված հնարավորություններից համայնքները զարգացնելու նպատակով։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Սարգիս Գոքորյանն այսօր անդրադառնում է ուլտրաձայնային հետազոտությունների կաբինետին։
Նորմեր բժշկական կենտրոնի ռադիոլոգիայի բաժինը հագեցած է էքսպերտ դասի ժամանակակից սարքավորումներով։ Ռադիոլոգիայի բաժինը ներառում է ուլտրաձայնային ախտորոշման սենյակ, դենսիտոմետրիկ հետազոտությունների սենյակ։ Ռադիոլոգիայի բաժնում աշխատում են բարձր որակավորում ունեցող և արտասահմանում բազմիցս վերապատրաստված մասնագետներ։ Ուլտրաձայնային ախտորոշման սենյակները հագեցած են Samsung Medison ընկերության փորձագիտական դասի ժամանակակից թվային, գունային, բազմաֆունկցիոնալ ուլտրաձայնային սարքերով, որոնք ունեն պատկերի բարձր որակի, առաջավոր տեխնոլոգիական և ախտորոշիչ հնարավորություններ։ Բժշկության ցանկացած բնագավառում օգտագործելու համար այստեղ կատարվում են նաև հետազոտություններ հղիների համար։ Կատարվում է նաև հղիների դոպլեր հետազոտություն, որի ժամանակ ախտորոշվում է պտղի և արատները, պտղի զարգացման արատները, կատարվում է անոթների դոպլերոգրաֆիա։ Այսպիսով 3D, 4D սկանավորում, տարբեր օրգանների և համակարգերի դոպլեր քարտեզագրում, որովայնի խորոչի և հետ որովայնամզային տարածության հետազոտում, վահանաձև գեղձի, կրծքագեղձի, շականակագեղձի և փոշտի օրգանների, ավշային համակարգի և ենթամաշկային գոյացությունների ուլտրաձայնային հետազոտություն, էլաստոգրաֆիա։ Էլաստոգրաֆիան նորուղություն է ուլտրաձայնային ախտորոշման մեջ, կատարվում է փափուկ հյուսվածքների վիզուալիզացիա, պայմանավորված հյուսվածքների առանձգականության տարբեր առանձնահատկություններով։ Իրայությամբ մեթոդը շատ նման է ուլտրաձայնայինին, սակայն այս մեթոդի օգնությամբ կարելի է ավելի հստակ տարբերել չարորակուռուցքներն ու այլ գոյացությունները։ Բաժնի պլանների մեջ մտնում է հեռուստաբժշկության օգտագործումը, ուլտրաձայնային նոր մեթոդների ներդրումը, պտղի էխոսրտագրություն, աղեստամոքսային տրակտի և թոքերի ուլտրաձայնային հետազոտություն։ Անհրաժեշտության դեպքում նոր մեդի մասնագետները նաև կատարում են տնայց։ Եթե հիվանդի վիճակի չէ այցելելու նոր մեդ բժշկական կենտրոն, մենք կարող ենք նաև իրենց այցի գնալ և հետազոտությունները կատարվում է տանը։ Դոպլերոգրաֆիայի ժամանակ հիմնականում ախտորոշվում են պտղի զարգացման արատները, կարող են ախտորոշվել պտղի հիմնական, ասենք, ֆետոմետրիկ տվյալներն են ասվում, պտղի քաշը, պորտալարի անոթներում բախնդիր, թե չէ սնուց մախանգարումներ կան, թե ոչ, մոր մոտ արգանդի անոթների խնդիր, խցանում, նեղացում կա, թե ոչ։ Նորմետ բժշկական կենտրոնը գտնվում է Վանաձորում, Նժդեի 24 հասցեում։ Հավելյալ տեղեկությունների համար կարող եք զանգահարել 0322-240-90 հեռախոսահամարով։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Հայքի հրապարակում տեղի ունեցել էքսպո տոնավաճառ, որի ընթացքում քաղաքացիները հնարավորություն են ունեցել ծանոթանալու կինձեր ներսների արտադրանքին և ծառայություններին գտնել իրենց հարմար աշխատանք կամ ընդգրկվել տարբեր գործատուների կադրերի ռեզերվում։ Հերմինե Յավերյանն է շարունակում։ Հայաստանում կանանց սոցիալ-տնտեսական հզորացմանը միտված համանուն ծրագրի շրջանակներում երիտասարդ կանանց ասոցիացիայի և զբաղվածության պետական գործակալության տարածքային կենտրոնի միջոցով Վանաձորի հայքի հրապարակում տեղի ունեցավ էքսպո ցուցահանդես, որի ընթացքում ներկայացվեցին ծրագրի շահառու գինձեր ներեսների արտադրանքներն ու ծառայությունները, ինչպես նաև տրամադրվեց տեղեկատվություն աշխատաշուկայի զբաղվածության աջակցության պետական ծրագրերի և երկու կառույցների գործունեության մասին։ Աշխատանքի տոնավաճառներ մենք իրականացնում ենք 2009 թվականից սկսված, արդեն 6-րդ տարին է, սակայն 2014-15 թվականներին տոնավաճառներ իրականացվեցին Սպիտակ և Ալավերդի քաղաքներում, մնացած բոլոր թվականներին Վանաձորում։ Տնտեսական մասնակցության միջոցով մենք փորձում ենք նաև լուծել մեր երկրի տնտեսական խնդիրները կանանց ներգրավվածությամբ, աշխատատեղեր ստեղծվեն բնականաբար, ինչպես նաև շահույթի միջոցով նվազեցվեն այսօրվա սոցիալ տնտեսական ծանր պայմանների բեռը, որ գոյություն ունի։ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող ծրագրի շրջանակներում իր գործունեության 3 տարիների ընթացքում կանանց և նրանց միջոցով համայնքների սոցիալ-տնտեսական հզորացման ուղղված քայլեր են իրականացվել Լոռու մարզի 16 ներառյալ հեռավոր գյուղական համայնքներում։ Ծրագիրն ունեցել է տարբեր բաղադրիչներ, այդ թվում ուսումնասիրություններ, կարողությունների զարգացման դասընթացներ, ինչպես նաև դրամաշնորհային բաղադրիչ։ Արդյունքներն արդեն էքսպոյի ցուցասեղաններին են։ Խոսելով ծրագրի արդյունքներից ու արդյունավետությունից, ՀԿ-ի նախագահ Լիլիթ Ասատրյանը նշեց, որ սպասված 20 նախագծերից աջակցություն են ստացել 38-ը, արդյունքներն էլ գերազանցել են սպասելիքները։ Ծրագրի արդյունավետությունը գնահատում ենք շատ բարձր, իսկապես շատ բարձր, և անկեղծորեն կարող եմ նշել, որ մենք մեր կառույցի թիմը, մեր գործընկերները, մեզ հետ միասին, մենք շատ հպարտ ենք, որ
մեզ հաջողվեց նման հաջողված օրինակելի ծրագիր իրականացնել մեր երկրում։ Իհարկե նաև պետք է խոստովանեմ, որ դրա համար շատ մեծ ջանքեր են ներդրվել։ Այսօր ներկայացնում եմ Կալիմե Արցախյա Զարդերի արտադրության։ Սա արտադրությունն է, որ ստեղծվեց ծնունդ առավ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի կանանց սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի շրջանակներում։ Մենք 2015 թվականի մարտին 1 ամիս վերապատրաստվեցի, ստացանք գիտելիքներ բիզնես ծրագիր գրելու վերաբերյալ, ծրագիրը ժյուրիի կողմից հաստատվեց ու ստացանք դրամա շնոր։ Ձեռք բերեցինք մեզ անհրաժեշտ սարքավորումները, որոնց համար պետք էր ֆինանսական ներդրում արվեր, ու արդեն այսօր ունենք, ներկայացնում ենք ձեզ մեր արծաթեղինը։ Էքսպոյին ներկայացված էին նաև աջակցություն ստացած բիզնեսների, սննդի, հագուստի, զարդերի, հուշանվերների, փայտեփորագրությունների նմուշներ, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող անձանց և կազմակերպությունների ձեռագործ աշխատանքներ։ Օրինակ, սա շատ հետաքրքիր աշխատանք է, պատրաստված է փայտից, բոլոր տեսակի փայտեր այստեղ կան, սա հայկական բնիկ ընտանիք է, ներկայացնում է հայկական գյուղը, և հիմնականում այսպիսի բաներ հետաքրքրում են արտասահմանյան ընկերներին, որոնք գալիս են Հայաստան իրենց հետ տանելու որևէ հուշանվեր, որը բնորոշ է հայկական մշակույթին։ Կազմակերպում ենք բաժակների սուբլիմացիոն տպագրում, որոնք անվճար ուսուցանում ենք հաշմանդամություն ունեցող անձանց, այսինքն մեր շահառուներին։ Ստացված բաժակների ցուցանձ վաճառքների ընթացքում վաճառում ենք, ստացված հասույթով կարողանում ենք մենք կրկին բաժակներ ձեռք բերել և այդպես կոմպենսացնելով շարունակել մեր գործունեությունը։ Տոնավաճառին ներկայացել էին նաև 25 գործատուներ, մի քանի տասնյակ արկա և սպասվելիք տարբեր մասնագիտությունների ու որակավորումների, բարձրագույն միջին մասնագիտական կրթությամբ և բանվորական թափուր աշխատատեղերի առաջարկներով։ Սա հնարավորություն էր ընձեռում աշխատանք փնտրողին ու գործատուին աշխատանքի տոնավաճառի ընթացքում դեմ առ դեմ միմյանց հանդիպելու։ Ունենք թափուր աշխատատեղեր, սոցիոլոգ, էկոլոգ, ընդցանցային ադմինիստրատոր և այլն, եթե ցանկացողներ կան, ռեզումեներ ունենք մեզ մոտ, կարող են լրացնել և հետագայում մենք նրանց կզանգահարենք։ Ես այս տարի ավարտելու եմ համալսարանը ու շատ եմ ցանկանում միանգամից աշխատանքի անցնել, դրա համար փորձեցի այս եղանակն էլ օգտագործել, որ նոր աշխատանք գտնեմ։ Գիտե՞ք ձեզ հարմար աշխատանքի տարբերակը։ Այո, փորձեցի, տեսնեմ ոնց կստացվի։ Աշխատատեղեր ցանցային մարքեթինգի բնագավառում ենք առաջարկում։ Չով առանձնահատուկ մեր աշխատանքը, անկախ բիզնես, ազատ աշխատանքային գրաֆիկ, կանաց համար շատ նպատակահարմար աշխատանք։ Անհատական կոնտակտների միջոցով ենք աշխատանքի ընդունում, զրույցի միջոցով։ Տարեստարի մի քիչ ավելի շարժը նկատում եմ ավելի շատ։ Մենք փնտրում ենք աշխատողներ կարի արտադրությունում աշխատելու համար, տեխնոլոգներ, կարող բանվորումներ, կարող բանվորու աշակերտներ, որոնց կար ժամանակում կսովորացնեն կարողի մասնագիտությունը, կտեղավորենք աշխատանքին։ Մարդկանց շարժը շատ է, բայց ցակացողները շատ քիչ են։ Դե ինձ թվում է պատահական մարդիկ են, պարզապես հրապարակովի երևի հետաքրքրությունը շարժը։ Հետաքրքրվողների քանակը բավականին մեծ է, բայց այսպես ասել մեծ ակտիվություն այդքան էլ չկա։ Էքսպոյին ներկա մարզային ու համայնքային իշխանությունների, ծրագրերի ներկայացուցիչները, շահառուներն ու տոնավաճառի մյուս մասնակիցները ողջունեցին կատարված աշխատանքները։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Լրահոսն այսօր այսպիսին էր, ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում բարի լուրեր ու խաղաղություն, հաջողություն։